մենք շատ լավ աշխատանք ենք տարել, ստացված ձայները մեր փաստում են, որ մենք տարել ենք։ Միգուցե ընդդիմադիր մյուս ուժերին ա պետք է հարցը տալ, իրենք ինչ չեն արել, որ իրենց ակնկալվող ձայների նույնիսկ կեսի կեսը չեն հավաքել։ Պետք է մյուս ընդդիմադիր ուժերին այս հարցը տալ, հարցը տալ Մայր Հայաստանին, հարցը տալ Հայրենիք կուսակցությանը, Ժառանգությանը, այն մարդիկ, ովքեր ընդդիմադիր դաշտից մասնակցում էին։ Մենք փաստ քվեարկության արդյունքները 32% մեր թիմը ձայն է ստացել։ Ինձ թվում է գլոբալ ընդդիմության դաշտում յուրաքանչյուրը, ամեն իրեն ընդդիմադիր համարող կուսակցություն, սա ինքը պիտի վերլուծի, ինքը պետք է հասկանա, որովհետև ազգային ժողովի համապետական ընտրությունները, Հայաստանի Հանրապետության ճակատագիրը որոշող ընտրությունները սարերի ետևում չէ։ Իսկ ինչ վերաբերում է մենք ինչը այնպես չենք արել, միշտ կարող ենք ասել, որ այս սա սենց անենք կլինի, բայց մենք հստակ տեսել ենք, որ մենք քարոզարշավի ընթացքում ինչ պլանավորել ենք, իրականացրել ենք բարձր մակարդակով, չենք ունեցել որևէ խոչընդոտ, բնակիչների կողմից չենք ունեցել, այսինքն հստակ մենք մեր ընտրազանգվածին կարողացել ենք տանից, այսպես ասած, մեր հորդորներով, մեր ծրագրերով ասել տանից հանել, բերել ընտրության, ինձ թվում է ընդդիմության մնացած թևերը այստեղ անելիք ունեն եւ պետք է մտածեն, եթե իրանք ուզում են քաղաքական դաշտում շարունակեն իրենց ներկայությունը։